Նյարդայինը արտակին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահը փորձագետ կնոջը մատների գործադրմամբ է կանչում։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցությունն առաջարկում է ԿՊԱ-ականներին սահմանագծման և սահմանազատման հիմնախնդիրների մասին հայտարարություն ընդունել։ Իշխանականները ոչ հայտարարությանն են ցանկանում միանալ, ոչ էլ որ հայտարարության բովանդակությունը դռնբաց նիստում քննարկվի։ Այն շարունակում է ունենալ ներքաղաքական համատեքստ, որովհետև դուք շարունակում եք առաջարկել կառավարող խմբակցությանը, որ ձեզ միանա և գործադիր իշխանությանը կոչ անի մնալ սահմանադրության շրջանակներում։ Ընդդիմությունը շարունակում է բացատրել, թե ինչ է ասել ու խորհրդարանը հայտարարություն ընդունելով։ Ոչ մի զիջում մեր ինքնիշխանությունից, որը մենք ասել ենք սահմանադրությամբ պետք է առաջնորդվեք, չպետք է քայլ կատարվի այնպիսի, որ Արցախը մնա Ադրբեջանի կազմում, որը կնշանակի Արցախի հայաթափում։ Եվ երրորդը՝ ուժեղացնել մեր առաջնագիծը։ Միևնույն է, ԿՊԱ-ականները դեմ են, որ քննարկումը դռնբաց լինի, որոշում են ու դռները փակում լուսաբանման համար։ Ավելի քան 2 ժամ հետո խորհրդարանի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահը դարձյալ պնդում է, թե ճիշտ է արել, որ սահմանագծման և սահմանազատման հիմնախնդիրները փակ քննարկելու որոշում է կայացրել։ Պատճառների այն հատվածը, որը չի վերաբերվում ներքաղաքական կոմպոնենտին, դա ցավոք փակ հատվածին է վերաբերվում, որի մասին չեմ կարող բարձրաձայնել։ Ուղղակի ավելի ամրապնդեցին այս համոզումը, որ գոյություն ունի բանավոր պրոցես, մի խանգարեք, մեր ղեկավարը գիտի ինչ անում, էսա ըստ էության իրանց ասած։ Ըստ Հայաստան խմբակցության իշխանությունը չի ցանկանում հստակեցնել քայլերը, քանի որ չի ցանկանում ասել, թե որն է կարմիր գիծը, որից այն կողմ զիջումների չպետք է գնան։ Հայաստանցիներն ասում են, թե իրենք հայտարարությամբ գծել են այդ կարմիր գիծը։ Չպետք է կրկնվի օրինակ Սև լճի պատմությունը։ Տարածքը հանձնելուց հետո միայն իմանանք դրա մասին, իսկ Փաշինյանը լասի, հոնոր պատերազմ չենք անելու վերադարձնելու համար։ Ովքեր են դեմ առաջարկի ընդունմանը։ Միևնույն է, իշխանականները համաձայն չեն, որ Հայաստանի խորհրդարանը գրավոր հայտարարությամբ ասի սահմանազատման ու սահմանագծման խնդիրների դրանց նկատմամբ ունեցած վերաբերմունքի մասին։ Դեմ են քվեարկում ԿՊԱ-ականները ընդդիմության կարմիր գծեր քաշելու առաջարկին։ Ըստ քվեարկության նախագիծը չի ընդունվել։ Արփիս Քեսյան, Վրեժ Մարգարյան, Հայլուր։